Ողջույն։ Civilnet-ի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին, բարև ձեզ պարոն Մարության։ Դուք առաջին անգամ եք մեր տաղավարում։ Ոչ միայն որպես քաղաքապետ, այլ նաև ընդհանրապես մեր տաղավար չէիք եկել երբեք, եւ շնորհակալ եմ եւ հուսամ որ հաճախ կգաք մեր տաղավար եւ կպատասխանեք քաղաքացիներին հուզող բազմաթիվ հարցերի։ Եվ որ դուք ստանձնում եք քաղաքապետի պաշտոնը, դուք պատկերացնում եք այն դժվարությունը, որ հիմա արդեն ամենօրյա կյանքում տեսնում եք, թե չէ։ Նորից բարև ձեզ, պարոն Հակոբյան, շատ շնորհակալ եմ հրավերքի համար, իսկապես շատ շքեղ եւ լավ միջավայրում եք աշխատում, նախանձեցի ձեզ, նաեւ շատ հետաքրքիր տեսարան կար դեպի Երևանը, ինչ կապված է դժվարությունների հետ։ Ճիշտն ասած, ես պատրաստ էի դժվարությունների, պատրաստ էի գիշեր-ցերեկ աշխատելուն եւ պատկերացնում էի չափը, Միակ բանը, որը չէի պատկերացնում, դա նախ անօրինությունների եւ բացթողումների քանակը, ինչի հետ ես սկսեմ առնչվել, այսինքն ես պատկերացնում եմ, որ պետք է լինեն խախտումներ, պետք է լինեն անհասկանալի բաներ, կարող եմ չակերտները բացել, զրույցի ընթացքում ինձ թվում է կբացվի չակերտները, եւ դրանց քանակը իրոք ինձ համար անպատկերացնելի էր, եւ ոչ միայն քանակը, այլ նաեւ չափը, ուր կարելի էր հասնել։ Եվ իհարկե դուք նկատի ունեք նախկին իշխանություններից։ Նախկին իշխանություններից մնացած, ես չեմ ասի հենց նախկին քաղաքապետի, հա, նախկին այս տասնյակ տարիներից եկած, տարբեր ժամանակներից եկած խնդիրներ են, պետք է օբյեկտիվ լինեմ, եւ մի բան էլ ինձ զարմացրեց, որ ընդամենը մի քանի ամիս, հա, ինձ ես ինչ ստանձնել եմ պաշտոնը, բայց 20 եւ 25 տարվա խնդիրները արդեն վերագրվում են ինձ։ Այ սանել պատրաստ չէի, որ ենթադրենք դե տրանսպորտը վատ վիճակում է, արդեն ասում եմ, պարոն քաղաքապետ, ինչի է այս վիճակում տրանսպորտը։ Դուք դրանից նեղվում եք, որ ասում են 80% քվենք տվել, հիմա տրանսպորտը լավ չի աշխատում կամ նույն վիճակումը, գուցե ավելի վատացել է, աղբը չեն կարողանում հավաքել, լիֆտերը, վերելակները 50 տարվա խնդիր է, եւ պարզվեց, որ ես եմ մեղավորը դրանում, որ այդպես է վիճակը, բայց կներեք, ես ընդամենը 8 ամիս է ինչ աշխատում եմ, եւ արդեն շատ մեծ քայլեր ենք արել ընդհանուր աշխատակազմով, որպեսի այդ հարցին լուծում տանք։ Արդեն մենք փորձնական 20 վերելակ, հա, դրել ենք տենդերի, այժմ պետք է, եթե հաղթողները, երբ հաղթողները լինեն, կտեղադրենք այդ վերելակները, եւ այդ մոդելի վրա կհասկանանք, թե մնացած 3500 վերելակը ինչպես ենք փոխարինելու։ Դա մեր քաղաքացիներից հաշվին է լինելու, թե քաղաքապետարանի վերելակը մերն է, թե քաղաքապետարանին հետ էլ է ուզում հարցնել։ Ամենակարևորը, որ մեր բնակիչները, ես, դուք, մենք բոլորս հասկանանք, որ ինչ արվում է բյուջեի հաշվին, ուրեմն դա արվում է մեր հաշվին։ Ես այստեղ ոչ մի տարբերություն չեմ տեսնում, բյուջեի հաշվին է արվում, թե այդ պայն ուղիղ վճարման հաշվին է արվում, ինձ համար դրա տարբերությունը չկա, առավել եւս որ օրենքով ամրագրված է, որ ընդհանրապես շենքում, սա շատ կարեւոր է, որ մեր բնակիչները գիտակցեն, կա շենք, շենքի բնակիչները տերերն են, սեփականատերերն են այդ շենքի, այդտեղ ինչ գտնվում է իրենցն է, նկուղը, կտուրը, վերելակը, աստիճանան վանդակները, բոլորը իրենցն է, և յուրաքանչյուր անգամ աղբամուղը, և անգամ աղբամուղ, եթե մենք ուզենք հանել, ասենք եկեք հանենք աղբամուղը ձեր, որովհետև անցնում ենք, արդեն դուրս են գալիս այդ վիճակից, և անցնում ենք այլ աղբանության, հա, մեթոդների, և շատ հաճախ լինում է, որ շենքում դիմում են, ասում են, մեր աղբամուղը հանենք, եթե մեկ բնակիչ, անգամ մեկ բնակիչ դեմ է դրան, մենք դրա իրավունքը չունենք։ Կարևոր է մարդիկ հասկանան, որ իրենք են տերը իրենց շենքի, և իրենք են որոշում իրեն շենքում ինչպես պետք է լինի։ Օրինակ, եթե վերելակում տեղադրվում է գովազդ, այդ գովազդի գումարը չի գնում քաղաքապետարան։ Քաղաքապետարանը ոչ մի առնչություն չունի վերելակում դրվող գովազդի հետ։ Այդ գումարը պետք է ծառայի շենքին։ Համատիրությունն է դնում, ուրեմն շենքի բնակիչները պետք է պահանջեն համատիրությունից, ասեն, ուր է գնում գումարը։ Մեր գումարը պետք է ծառայի մեր շենքին։ Սրա մասին է խոսքը։ Շատ լավ, ես երկու բան եմ ասում, որը զուտ վիզուալ իմ աչքերի տեսածն եմ ասում, կարող եք չհամաձայնվել։ Տեսեք, իմ տպավորությամբ Երևանը մի քիչ ավելի փնթիչ ասեմ, բայց թափթփված է դարձել, ավելի շատ աղբ կա այստեղ, այնտեղ խոսքը աղբահանության մասին չէ,
խոսքը մաքրության մասին է։ Դուք համաձայն եք, որ այս ընթացքում մի քիչ քաղաքը ավելի է վատացել, քան այդ տարոն մարգարանի ժամանակ, թե համաձայն չեք։ Կրկնում եմ, սա բացառապես իմ դիտարկումն է, իմ աչքերով տեսածը։ Ամենակարևորը այստեղ դիտակցելն է, թե ով է պատասխանատու քաղաքում աղբահանության եւ սանմաքրման համար։ Իրականում ի վերջո պատասխանատու է քաղաքապետարանը։ Իհարկե դա այդպես է եւ հենց դրա համար է, որ մենք գիշերցրենք աշխատում ենք այս պահին այս հարցը լուծելու համար։ Ես կուզեմ, քանի որ աղբանության եւ այս աղբի մասին խոսեցինք, երկու բառով ներկայացնեմ ինչ է կատարվում, որպեսզի եւ ձեզ պարզեն եւ մեր բնակիչներին։ 4 տարի առաջ եկավ մի ընկերություն Sanitec, որը երկու մասի բաժանված քաղաքը մեկ մասը շահեց տենդերը։ Այնուհետեւ եկավ մեկ ուրիշ ընկերություն, որը շահեց երկրորդ տենդերը, բայց չգիտես ինչ պայմաններով այդ ընկերությունը դուրս եկավ եւ նույն այս Sanitec ընկերությունը ուրիշ անվանումով վերցեց երկրորդ լոտը եւ ամբողջ քաղաքի պատասխանատուն տենդերի շահողը դարձավ Sanitec ընկերությունը։ Ինչ է մտնում դրա մեջ։ Մտնում է աղբահանություն, սանմաքրում, ձմերը ձնմաքրում, այսինքն ամեն ինչ, ինչ կապված է աղբահանության հետ, ամեն ինչ, ամեն թղթի կտորը, որը փողոցում լինի, դրա պատասխանատուն Sanitec ընկերությունն է։ 4 տարի առաջ իրենք սկսեցին աշխատել։ Առաջի տարին եւ երկրորդ տարին աշխատում էին լավ։ Երրորդ տարի սկսած, այսինքն 17 թվականից իրենց մոտ սկսեցին խնդիրները։ 17 թվականի բազում նկարներ, ֆոտոներ ունեն, որ արդեն թերանում էին, բայց բնականաբար այս մասշտաբներով չէ։ 18-ին հասավ իր պիկին, այսինքն անցած տարի։ Քաղաքապետ չէիք, թե քաղաքապետ։ Ես դեռ քաղաքապետ չէի, ոչ 17 թվականին, ոչ 18 թվականին։ Եվ 18 թվականին անգամ շատ-շատերը հիմա բերում են որպես օրինակ այն հոլովակը, որտեղ ես ասում եմ մաքրելու ենք։ Եվ եթե ուշադրություն դարձնեք իմ յետևի այդ ֆոնը, դա իրական ֆոն է։ Դա ոչ թե նկարահանման համար ստեղծված ինչ-որ ֆոն է, մենք գնացինք պատահական մի բակ եւ բոլոր բակերում նույնն էր, մենք շատ ման չենք եկել։ Շատ արագի մեջ գտել ենք դա, յուրաքանչյուր բակում այդպես էր, այսինքն խայտարակություն էր, իրապես խայտարակություն, մինչեւ իմ քաղաքապետ դառնալը։ Սա շատ կարեւոր է, այսինքն Sanitec ընկերությունը արդեն տապալել էր իր գործունեությունը 18 թվականի ամռանը, տապալել է, սկսել էր տապալումը 17-ին, 18-ին հասել էր ամենավերին կետին։ Ին քաղաքապետ դառնալուց հետո դուք լավ քիշեք եւ չեք թողնի, որ ես ձեզ խափեմ, որ արդեն հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերը իջավ եւ դարավ նոր համաձայն եմ։ Մենք մոռացանք այդ խնդրի մասին։ 2-3 օր ամանորին թեթեվ խնդիր էր, որ ամբողջ աշխարհում է, սա օբյեկտիվ է։ Նորից հունվար լավ էր եւ փետրվարից սկսեց խնդիրները։ Այսինքն այդ ընթացքում մենք շատ խիստ աշխատեցինք Sanitec-ի հետ, ասցինք դուք չեք հասցնում, չենք հասցնում։ Իմիջիայլ Sanitec ընկերությունը ինքը եկավ եւ ասեց, մենք մահացած ընկերություն ենք, օգնեք մեզ։ Ես հարցրեցի, ինչու է այդպես, իրենք բազում պատճառներ են ասում, որը օբյեկտիվ չէին, շուտ սուբյեկտիվ պատճառներ են, ես սուբյեկտիվ պատկերացումներ ունեմ իմ, ինչու է այդպես, որովհետև իրենց 200-250 հազարանոց մեքենաները, հիմա որ տեսնեք, իրոք ձեր ապսուսը կգա, որ մեքենան կարելի է հասցնել, կներեք, կարելի է հասցնել այդ վիճակի։ Իսպար փչացե, վերացե, տանջել մեքենա, ամբողջ շարժակազմը իրենց գրեթե բացակայում է։ Ըստիս չեն արվել ներդնումներ, չեն արվել ընթացիկ ճիշտ աշխատանքներ եւ գումարները հանվել, բայց սա իմ կարծիքն է, ես չգիտեմ իրականում դա այդպես է թե ոչ։ Ես մոտավորապես պատկերացնում եմ, որովհետեւ այն գումարը, որը տրվում է, նորմալ գումար է, որ կարելի է այս ամենը չանել, բայց մենք գործը չի ինչ խառնվենք, հա, թե ինչու է այդպես եղել։ Այստեղ կարևորը, որ գումարը մենք տալիս ենք միշտ առանց ուշացման մեկ օրվա եւ իրենք պարտավոր են սա անել։ Եվ արդեն մենք, ես եկածս օրվանից դրա վրա աշխատել եմ, ստիպել եմ իրենց, որ իրենք վերցնեն ենթակապալարուներ, որոնք կօգնեն իրենց աղբանության, եւ իրենք վերցրել են մեր սանսեկտորներից մնացած, հա, այն հին ժամանակներ։ Հին ժամանակ մնացած դեռ այդ յաչեյկաները կան, որոնք աշխատում են, մարդիկ կան, եւ իրենք արդեն պայմանագրերով աշխատում են իրենց հետ, նրանք չեն ուզում աշխատել Sanitec ընկերության հետ։ Ես համոզել եմ այդ ընկերությունին, ասել եմ, խնդրում եմ աշխատեք, մենք կապահովենք ձեր փողը տան, որովհետեւ ասում են մենք վախենում ենք, որ մեր փողը չտան։ Խնդիրներ են առաջացել նաև այդպես, որ փողը չեն տվել մյուսը։ Հիմա էլ են այդ խնդիրները առաջանում, մենք անընդհատ միջամտում ենք, որպեսզի խնդիրները հարթենք։ Եվ արդեն հունվարին, այսինքն իմ գալուց ընդամենը 2 ամիս անց, ես հասկացա, որ մենք լուրջ խնդիր ենք ունենալու։ Այս մարտիկ, ում ես անընդհատ հորդորում եմ, որ ձեր շարժակազմը պետք է նորացնեք, աղբամանները պետք է բերեք, ըստ պայմանագրի իրենք ասում են 8000, մենք պայմանագիրը ուսումնասիրել ենք,
իրականում 16000 աղբաման տարեկան իրենք պետք է ապահովեն, որ լինի Երևանում 16000 աղբաման։ Այսօր գիտեք աղբա քանի աղբաման է։ 4500-ի կարգիք 4800, մինչև 5000։ Լավ, ես դուտվեց մինչև վերջ։ Մինչև վերջ ասեմ, սա շատ կարևոր է։ Մարդիկ մեզ ուղարկում են լուծումը ոնց են գնում։ Մարդիկ մեզ ուղարկում են ամեն օր նկարներ։ Շատ լսում եմ կոմենտներ կամ տաբա։ Բա քաղաքապետը չգիտի ես ինչ ական, թող միա դուրս գա, հարգելիներս, իմ հարազատ Երևանցիներ ջան։ Ես ամեն օր դուրս եմ գալիս քաղաք։ Ամեն շաբաթ կիրակի ամբողջ օրը շրջում եմ քաղաքում, որ պրոբլեմները անձամբ իմ աչքով տեսնեմ։ Ես ամեն շաբաթ կիրակի իմ օրը սկսում եմ առանց չափազանցության, կարող եք գնալ հարցնել, սկսում է աղբավայրից եւ գնում է արդեն մնացած բոլոր շրջաններով։ Ես շատ լավ տիրապետում եմ իրավիճակին ամեն թաղով, թե որտեղ ինչ է կատարվում։ Ես օրեկան ինքը ստանում եմ ոչ թե ձեզանից, այլ մեր կոմունալի աշխատակիցներից հարյուրավոր նկարներ։ Եվ մենք մեր կոմունալի աշխատակիցները ամեն օր աշխատում են սանիտեկի հետ այդ ամեն ինչը վերացնելու համար։ Այսինքն մենք գիշեր-ցերեկ աշխատում ենք այդ ուղությամբ, բայց որպեսի աղբանությունը լավանա, շատ պարզ բան է պետք, պետք է ունենաս տեխնիկա և մարդիկ, որպեսի այդ տեխնիկան աշխատացնեն։ Տեխնիկան հունվարին արդեն պատվիրել ենք, այսինքն մենք դրել ենք մրցույթի, մենք ուսումնասիրել ենք շատ կարճ ժամկետներում, կներեք, աղբավայրի և սանմակրման մենք որ ստեղծել ենք, հիմա գիտեք, որ ստեղծել ենք համայնքային ընկերություն, որը զբաղվելու աղբանությամբ, և այդպիսի ընկերություններ արտասահմանում ստեղծում են 2-3 տարվա մեջ։ Մենք արդեն 1-2 ամսում հասկացել ենք մեզ ինչ է պետք, պատվիրել ենք մեքենաները, այսինքն դրել ենք մրցույթի, մրցույթը բողոքարկվել է, սա պետական ստրուկտուրա է, որը շատ դանդաղ է աշխատում։ Եթե մարդիկ նյարդայնանում են, ասում են, ես ինչ արագ չեն կարողանում, ես ներս նստած քաղաքապետարանում ամեն օր կներեք գրեթե ինֆակտային վիճակում եմ, որովհետև ասում լավ, ես քան դանդաղ է ամեն ինչ աշխատում։ Լավ չի լինում մի քիչ արագ, ոչ, որովհետև 40 օր պետք է լինի տենդերը, հետո 10 օր պետք է սպասենք, որ այդ պայմանագիրը կնքվի, հետո պետք է ինչ-որ հարկայինը ստուգի այդ ամեն ինչը, հետո եթե լինում է բողոքարկում, դա էլ գնաց, հետո այդ բողոքարկումը մենք ենք բողոքարկում դատարանում, դա էլ գնաց, հասկանում եք, եւ այս ամեն ինչը ժամանակ է, եւ գումարած դրան արտադրողը վերջում ժամանակ է պահանջում, որ արտադրի։ Եվ քիշեք, մենք 5 մեքենա բերեցինք առանց մրցույթների, առանց ոչ մի բան, խնդրեցի ես ուղղակի կառավարությանը, որ գոնե մի փոքր քանակ բերենք, սկսենք զբաղվել։ Երևի մեր 5 մեքենան հիմա աղբանության գիշեր-ցերեկ աշխատում են քաղաքապետարանի 5 մեքենան, որպեսի վիճակը վերահսկելի լինի։ Եթե այդ 5 մեքենան չլիներ, մենք կգանք նույն վիճակի, ինչը 18 թվականի հուլիս-օգոստոսին էր։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ հիմա վիճակը այդպես ինչ է։ Շատ ավելի լավն է, բայց իրականում շատ հեռու է նորմալ լինելու։ Երբ նորմալ կլինի վիճակը, մի տարուց, 1.5 տարուց, 2 տարուց։ Ես աշխատել եմ շատ ավելի արագ լուծեմ այդ հարցը։ Անկեղծ ասած, ես սպասում եմ մեքենաներին։ Մեքենաները հուլիսի վերջ արդեն հունիսի վերջ շասիները պատրաստ են, ուղարկել են դա կոմպակտորները վեր են դնելու, հետո հետ պետք է ուղարկեն, եւ մեզ խոսք են տվել, որ հուլիսի ես զանգել եմ կամազ ընկերության տնօրենին, անձամբ որպես քաղաքապետ խնդրել եմ, ասել եմ, մեզ մոտ իրավիճակը լավ չէ, իրենք ընդառաջել են, մի որոշ զակազներ հանել են մեր խաթր, մերը մի քիչ առաջ են գցել, թե չէ իրականում պայմանագրով սեպտեմբերին պետք է գա, բայց արդեն հուլիսի վերջ այդ իմ ջանքերի շնորհիվ հուլիսի վերջ կսկսեն մեքենաները գալ, եւ ես ասել եմ, ոչ թե խմբականակը հավաքեք ուղարկեք, մի հատը արտադրված է, վարորդը կգա, կվերցնի, կբերի, երկու հատն արտադրված կա, եւ այդպես էլ լինելու է, մի օր մեկն են բերում, ես անգիր գիտեմ, որ օրը ինչ են դուրս գալու, ամսի 16-ին մի մեքենա է պատրաստվելու 22 կուբանոս, 17-ին 2 մեքենա 22 կուբանոս, 18-ին 2 մեքենա 22 կուբանոս, եւ 3-4 օր անց այդ մեքենաները մի օր գնալու են կամազ, եւ այնտեղից սկսած արդեն 3-4 օր անց լինելու են Երևանում։ Մեքենաները գալուն պես դե բնականաբար տեո պետք է անցնեն, գայի գրանցվեն, իբար եւ դուրս են գալու միանգամից աշխատանքի։ Շատ լավ։ Քաղաքացիները մեկ այլ բան են ասում, ասում են, ես չգիտեմ, որ քաղաքացի այդ որ ասում եք փողոցների մասն էլ ուղղակի ավելացնեմ, դա սան մակրումն է, որը նույնպես սանիտեկը տապալում է։ Սան մակրումը տապ չեն անում, պետք է ունենան X քանակությամբ աշխատող, չեն վերցնում իրենց, որովհետև աշխատավարձը չեն ուզում տան, իրենք հասկանում են, որ կիսամեր վիճակում են, մաքսիմալ փող են փորձում հանել այս ամեն ինչից, հասկանում եք, եւ ամենակարևորը, սիրելի Երևանցիներ ջան, սիրելի պարոն Հակոբյան ջան, ես
պետք է այնպես անեմ, չմոռանանք, որ սա ընկերություն է, ներդնում է արե, սա միջազգային ընկերություն է, որ պետք է իմ քայլերը նաև այնպես լինեն, որ հետագայում վաղը մյուսօր, որ գնանք դատարան, միլիոնավոր դոլարներ մեր պետությունը տույժեր չվճարի։ Կներեք, եթե ես մտածեի իմ, այսպես ասած, փառքի, չգիտեմ, ռեյտինգի մասի, ես կարող էի առաջ օրվա ինձ գայ ասել, դուք գնացիք, մենք բերեցինք, ինչ ուզենք արեցինք, եւ վերջում միլիոններ վճարեինք այդ ընկերությանը։ Ես թույլ չեմ տա։ Գիտեք, ես իմ այսպես լավ զգալու, որ նայեք, ես ինչ արագ կարողանում եմ ամեն ինչ անել, կամ թեկուզ մեր բնակիչները, ես օր առաջ եմ ուզում, որ մեր բնակիչները ազատվեն այս ամեն ինչից, բայց հարգելիներս, սա մեր եւ ձեր եւ մեր երեխաների փողն է։ Այս գումարները մենք իրավունք չունենք տանուլ տանք դատարան, մենք պետք է շատ նուրբ գործենք։ Ես չգիտեմ նախկին ներկա 10 տարվա քաղաքապետերից որ մեկն է կոռուպցիայի մեջ եղել, որը չի եղել, որևէ մեկին չեմ մեղադրում, բայց ասում եմ, էլի երևանցիների մոտ շրջանառվող խոսակցություն, ասում են, հա, Տարոնը ուտում էր, ներողություն եմ խնդրում պարոն Մարկարյան, ես չգիտեմ Տարոնը կերել է թե չի կերել, ուղղակի խոսակցություն եմ, բայց գործ էր անում այդ մարդը, կանաչապատում էր անում, էս էր անում, ասում են, դուք չեք անում, դուք չեք կարողանում անել։ Շատ ճիշտ հարցադրում եք տալիս։ Ես այդ դեպքում հարց եմ տալիս, եթե գործ էր անում, ինչու են բոլոր լիֆտերը այս վիճակում, եւ այսօր ասում են այս լիֆտերը ինչ եղավ։ Եթե գործ էր անում, ինչու է տրանսպորտը այս վիճակում, այդ նոր եղավ այդ տրանսպորտի հարցը, նոր իմացանք, բայց ինչու են 15 տարեկան գազելներ այսօր քաղաքում, որ գործ էր անում, բայց այդքան տարի աշխատում էր, կամ նախորդ թեկուս քաղաքապետը, ես իսեր աստծո չեմ ուզում ոչ մեկին, գիտեք, ես այդ չեմ սիրում այդ պրինցիպը, իրանք վատն են, մենք լավն ենք, բան չկա այդպիսի բան, արել են, աշխատել են, արդյունք են ստեղծել, բայց եթե կան թերացումներ անցած իշխանությունների, այդ որ ասում են արել էր, ինքը գործ է անում, չեք անում, կներեք, նորից եմ ասում, տրանսպորտը ինչու է այս վիճակում, լիֆտերը ինչու են այս վիճակում, աղբանությունը ինչու է այս վիճակում, ուրեմն անգամ եթե մոնոպոլ իրավիճակում է սանիտեկ ընկերությունը, քաղաքապետարանը պետք է, այո, իր քիթը մցներ այդտեղ, մի հատ իմանար ասել այդ որ փողերը մեր ո՞նց եք ծախսում, պրոդուկտիվ եք թե ոչ, էֆեկտիվ եք թե ոչ, կարողա գումարներ եք հանում, կարողա վաղը մեզ փաստի առաջ կանգնեցրեք, հլը մեզ այդ աչոտները տվեք ձեր, հլը մի հատ նայեք ձեր ֆինանսական բոլոր աչոտները մեզ պետք է տաք, մենք ընթացքում նայենք, որ եթե տեսնենք խնդիրը, իսկ խնդիրը 2 տարի առաջ արդեն առաջացել է, եւ եթե այդ պրոցեսը կոնտրոլի տակ լիներ, վերահսկվեր, այսօր այս վիճակը չէ լինի, իսկ այսօր մենք քտներս մտցնում ենք ամեն ինչի մեջ, մենք գնում ենք մեր աշխատողները ամեն օր սանիտեկ ընկերությունում են, ստուգում են, քանի մեքենա դուրս եկավ, եթե մեքենա դուրս չի գալիս, միջև գիշերը մնում են, միջև սարքվի այդ մեքենան, գլխներին կանգնած, որ դուրս գա այդ մեքենաները աշխատանքի, իրենք իրենց որ մնա, 7-8 մեքենայից ավել չեն հանի, մերոնք ընդեղ կանգնում են, ստիպում են, որ իրանք այդ փողը ծախսեն, այդ վերանդորոգումը անեն, որ 20 մեքենա դուրս գա, պլյուս մեր 5 մեքենան, արդեն ինչ-որ մի բան ստացվում է, եւ այդ ամեն ինչը պետք է 2 տարի առաջ արվեր, այսինքն եթե աշխատում էին, ապա ինչու էսպես, ինչ շներին սպանում էին, միչեւ մեր գալը ուղակի սպանդեր տեղի ունենում, բայց այդքան տարի ունեին, ես մի քանի ամիս է արդեն այստեղ եմ, մենք ստեղծել ենք մեր համայնքային ոչ առևտրային կազմակերպությունը, որը զբաղում է ստերջացմամբ եւ շապատը 100 շուն ենք ստերջացնում, այդպիսի քանակ եւ որակ, ես ձեզ ասում եմ, այդ մենք արդեն 1000 շուն մոտավորապես ստերջացել ենք, ոչ մի շուն հետ վիրահատական խնդիր չունեց եւ լավագույն մասնագետները նայում են, թե ինչ որակով է արված վիրահատությունը, եւ ես իրոք ասում եմ բրավո, եւ ես եմ շնորհակալ եւ ասում եմ բրավո այդ մարդկանց, որ կարողանում են այդ քանակությամբ, այդ արագությամբ դա անել, որովհետեւ հարցը շատ հրատապ է, 1 տարի համարյա Unigraph-ը փակվեց, մի 8 ամիս ոչ մի բան չէր արվում, իսկ քանակը այդ դեպքում շների այնքան արագ է բարձանում, եւ երբ մենք եկանք, ինքը հասել պիկին բողոքները բնակչության, դուք երևի լսած կլինեք, որ ոհմակներ են ձևավորվում եւ այլն, եւ մենք միևնույն է չգնացինք սպանդի ճանապարով, մենք գնացինք միայն մարդասիրական եւ կենթանասիրական ճանապարով, միայն ստերջացում, եւ այո, մեզ շատ դժվար է, որովհետեւ շապատը 100 շուն, դա դժվար պլանկա է, որը դրվել է, բայց մենք անում ենք դա, որովհետեւ շներին իրավունք չունենք սպանելու։ Պարոն Մարության, ուրեմն այն ժամանակ, երբ որ դուք պայքարում էիք տրանսպորտի թանկացման դեմ տարիներ առաջ, ես մտածում էի, որ 100 դրամով, հիմա էլ եմ այդպես մտածում, 100 դրամով դուք չեք կարող ունենալ, մենք չենք կարող ունենալ քաղաքային տրանսպորտ, մենք կարող ենք ունենալ 20 տարվա գազելներ, կներեք վարորդներ, որոնք պրոֆեսիոնալ չեն, եւ այսպիսի վիճակ, երբ որ 20, 25, 30, 40 ու ինչքան կտեղավորվի գազելի մեջ, մարդկանց տանում բերում ենք։
տրանսպորտի հարցը երբ է լուծվելու եւ ինչպես է լուծվելու։ Ես հասկանում եմ, որ դա մի օրվա խնդիր չի, բայց գոնե ասեք, չեմ էլ մեղադրում ձեզ, որ 8 ամսում, այո, դուք պետք է փոխեիք, բայց ասեք, ինչքան ժամանակում է հնարավոր, գուցե 8 տարում է հնարավոր։ Հասկացա ձեր հարցը, շատ ճիշտ հարց եք եւ շատ ճիշտ հարցադրում եք, հա, դնում։ Նախ ուզում եմ ասել մեր ձեզ եւ մեր բնակիչներին, մեր երևանցին, որ էլի լինում է քաղաքապետը, որ տրանսպորտով գնա կիմանա, հարգելիներես, նախ ես կամ ոդկով եմ գնում կամ հեծանիվով, որովհետեւ մոտիկ է, բան չեմ ասելու, իմ տունը եւ իմ աշխատավայրը, այնքան մոտիկ չի, որ ոդով, հեծանիվով եմ գնում, եւ տրանսպորտ հատուկ նստում եմ, գնում եմ այդ նույն շաբաթ կիրակիները կամ մի ուրիշ օրեր, եթե հնարավորություն է լինում եւ ժամանակ, հա, ունենում եմ, որպեսի բան անեմ, պարտադիր տրանսպորտով երթևեկում եմ, լավ քաջատեղյակ եմ, ինչ է կատարվում։ Անպայման չի անգամ նստես տրանսպորտ, որ իմանաս դրա մասին, բայց ես դա էլ եմ անում, որ ներսից էլ տեսնեմ, դրսից էլ եւ ներսը խոսում եմ մարդկանց հետ եւ այդ մարդիկում հետ խոսացնեմ, լավ գիտեն դրա մասին։ Բայց այդ ինչ որ մի հերոսություն չի, դա իմ պարտականությունն է, պետք է անեմ, դա պետք է ներսից իմանամ պրոբլեմը։ Բայց տրանսպորտը, այո, լուծումը մեկ օրվա բան չի, դա պետք է գիտակցենք։ Եվ ես բազմիցս ասեմ, եթե գումարը հենց հիմա այս սեղանին դրված լինի, եթե ես հենց հիմա ամենալավ ֆիրման աշխարհի գումարը տամ, ասեմ պատրաստեք ավտոբուսներ, 1.5 տարի միայն կտևի այդ ավտոբուսները, երբ իրենք կպատրաստեն եւ կուղարկեն Երևան, սրա մասն է խոսքը, բայց բացի դրա ինձ մենք պետք է ստեղծենք մեծ ինֆրաստրուկտուրա, բացի դրա ինձ մենք պետք է գտնենք այդ գումարները եւ իմպլեմենտացիա անենք այս ամեն ինչ, այս ծրագիրը։ Հիմա նրա մասին այդ որ ասում եք գինը 100 դրամը եւ այլն, որպեսի հարցը ճիշտ պատասխանեմ, այո, ես հիմա էլ եմ ասում, չի կարելի բարձրացնել գին առանց տրանսպորտը փոխելու։ Եվ մեր պայքարային ժամանակ ինչներ ասում էինք, 100 դրամը բարձրացնում ենք 150, նախ պետք է հասկանալ մարդիկի վիճակի եմ վճարել թե ոչ, բայց հենց դա էլ մի կողմ դրած։ Դուք ի՞նչ եք անում, դուք բարձրացնում եք, որ փոխեք, ոչ, հարգելիներս, փոխեք, նոր խոսենք բարձրացման մասին։ Այսինքն չի կարող առանց պայմանը լավանալու բնակցությունը առաջարկ լինի, որ գիտեք ինչ կա, հիմա դուք պետք է շատ տակ։ Սա էլ էսպես, հա, եթե մի կողմ դնենք տրանսպորտի մասով, մենք արդեն վերջնական ստացել ենք նախ անգլիական WYG ընկերության ամբողջ այդ աշխատանքը ավարտված եւ ստացել ենք իրենց վերջնական պրեզենտացիաները։ Ուսումնասիրել ենք, այդտեղ փուլային էր, մենք որ եկել ենք, իրենք ուղարկել են, մենք ունենք խնդիրներ, այդտեղ տեսել ենք խնդիրներ, այդ խնդիրները իրենց արձանագրել ենք, հետ էինք ուղարկել այդ խնդիրները, իրենք լուծել էին, ուղարկել էին մեզ, եւ այս պահին մենք մեծ խնդիրներ չենք տեսնում, այնտեղ մի խնդիր ենք բարձրացրել, որ նորից վերահաշվարկ արեք, որ այսօրվա մեր ուղևորա հոսքը համապատասխանի թե ոչ, արվել էր դա էլ, ասեն նույնն է գրեթե մնացել, 5% շեղումը, դա նորմալ է, որը իրոք նորմալ է, այսինքն այս մասով մենք պատրաստ ենք, իր վրա դրել ենք արդեն ընդհանուր ֆինանսական մոդելը եւ հասկանում ենք, որ դա հնարավոր է իրագործել, ներկայացրել ենք կառավարություն, նիստ ենք ունեցել փող վարչապետի հետ, այնտեղ նույնպես հավանություն է ստացել ծրագիրը եւ արդեն փուլը մտել է միջ գերատեսչական աշխատանքային խումբ ենք ստեղծել, որը պետք է 2 ամիս աշխատեր, ես խնդրել եմ, որ ավելի արագացնենք, այսինքն եթե շաբաթը 1-2 պետք է հանդիպենք, ասեմ ավելի ինտենսիվ հանդիպենք, հանդիպումներ ունեցենք, որ բոլոր գերատեսչները իրենց կարծիքները, մտահոգությունները, չգիտեմ, առաջարկները անեն, սա արդեն հավաքենք եւ գնանք առաջ։ Սա բավականին արագ տեմպեր է, շատ արագ տեմպեր է, ես ձեզ իրոք եմ ասում, պետական ստրուկտուրային, դա բավականին արագ տեմպերով եմ մենք գնում առաջ, որովհետև ես ամեն օր կներեք այս բարից համար բզբզում եմ այս ամեն ինչ, ասում ինչ եղավ, ով եղավ, զանգեք, զանգում, հավաքվել եք, ես եք արել, ենեք արել, շուտ օր առաջ, օր առաջ մեր քաղաքացիները պետք է լավ տրանսպորտ ունենան, օր առաջ մեր երևանցիները պետք է լավ հարմարավետ, նորմալ, նստած կամ եթե կանգնած մարդուն վայել կանգնած ձևով գնան աշխատանքի, գան տուն, գնան հանգստյան, չգիտեմ, երեխաների հետ ինչ-որ մի տեղ։ Եվ դա իրոք արվում է, դա լինելու է առնվազն 2 տարվա ընթացքում, սա ամենաքիչն է, դա այդպես է, ուզենք չուզենք, հարգելիներս, եթե լիներ հնարավոր, եթե կա մեկ աշխարհում, որ կասի ավելի արագ կարող եմ անել, թող գա, անի, եւ չգիտեմ, ես
ամբողջ կյանք կծառայեմ այդ մարդուն։ Դուք երբ որ եկաք քաղաքապետ դարձաք, այստեղ վերևից քիչ առաջ մեր բանից նայում էինք, այնտեղ երկու հատ օպերայի տարածքում երկու հատ սրճարան հանեցիք, բավականին մեծ աղմուկ հանեց եւ այդպիսով ավարտվեց։ Հիմա այդ երկու համարի, այդ երկու սրճարանի համար էս ամեն ինչը դրա համար էինք հավաքվել, այսպես ասած, թե շարունակելու եք քանդել կամ մաքրել տարածքը եւ օրինակ օղակաձև զբոսայգի մտնելու եք, թե չէ, որտեղ իմ համար էս երկուսը, որ հանեցիք, այդքան աչքիս չեր երևում, որտեղ փոքր էին կամ ծառերի տակ էին, բայց օրինակ օղակաձև զբոսայգում տեսնում եմ շինություններ, որոնք ուղղակի զգravel են այդ ամեն ինչը, նրանց ո՞նց է քանել, նրանց թիկունքում մեծ փողատերեր են կանգնած։ Ուրեմն սկսենք նրանից, որ օպերայի լուծումը դա ոչ միայն ուղղակի կանաչ տարածքներ ավելացնելն էր, այլ այն հասկացողությունը, որ չի կարող օպերայի եւ բալետի թատրոնին հարակից ինչ որ երաժշտությամբ ու ինչ որ անհասկանալի սրճարաններ լինել, դա անընդունելի է, սա մշակութային կենտրոն է, սրա մասն էր խոսքը։ Եվ պրոցեսը ես բացատրեցի բազմիցս, մենք սկսել ենք առաջնային այդ մի օղակից, որը ամենակարևորն էր, որը հենց եւ կներեք, երբ մենք հավաքվում էինք նույն մեր միտինգներին եւ ընդհանրապես մտավորականությունը հավաքվում է մի բան քննարկելու, չէ՞, այդ հենց այդ հրապարակում մի քիչ անհասկանալի է, որ այդտեղ գոյություն են այսպիսի սրճաններ, անտրամաբանական է, առավել ևս որ երկրորդ շարքում իրենք կան, այսինքն այնպես չի, որ ընդհանրապես չկա, իրեն մարդիկ ովքեր ասում են զբոսաշրջությունը, մյուսը հարազատներ ջան, 10 մետր են կողմ, ամեն ինչ կա, ինչ ուզեք, եւ հենց հարակից վայրում դա անհնար է, անընդունելի է, եւ կներեք, ես իմ գիտակից կյանքում ինչ հիշում եմ այս խոսակցությունը, ես պես էր հնչում, երբեն այս օպերայի կաֆեները հանելու, ես իրականացրել եմ, ես չեմ ասում մարդկանց եւ իմ եւ ձեր բոլորիս երազանքը, որ օպերայի բալետի թատրոնը երկու սրճարան, իսկ ո՞վ ասեց որ այդ երկուսը, մենք արդեն քանդել ենք եւս մեկ սրճարան, հենց 6-րդ գոտում էր թե 5-րդ, չեմ հիշում օղակաձևի, մենք հեսա երիտասարդականի հետեւը պատրաստում ենք որոշում, որ պետք է քանդենք, եւ ընդհանրապես մեծ խումբ կա ինձ մոտ, որը ստեղծվել է հատուկ ամբողջ կանաչ տարածքների վերահսկման եւ ընդհանրապես հետազոտման, ինչ է կատարվել, ոնց է կատարվել, եւ շատ շուտով արդեն վերջնական կտան տվյալները, ինչ են կան, ոնց են կանում, ընդհանրիկ են ամենա ակնհայտները, որ ոչ մի թուղթ չունեն, բացարձակապես դրանք մենք միանգամից քանդման ենք ենթարկում, իսկ այս երկուսը ոչ մի թուղթ չունեն, բացարձակ, այսինքն իրենք լրիվ ապօրինի շինություններ են, ոչ մի թուղթ չկա, ոչ շինթուրթություն, ոչ ապես, ուղղակի ով ինչ ուզել արել էր։ Այս մյուս երկուսը, որը մնացել են, դատական process է, երեք թե այսօր շարունակում է, ցավոք սրտի դատական համակարգի նաև խնդիրներ ունենք, դուք լավ գիտեք, որ գիտեք, այնպես է կարա որոշի, այնպես է ինքը որոշումի յոգուտ նրան, գումար են տվել, չեն տվել, չգիտեմ, բայց կասկածներ ունեմ, հասկանալի է։ Մեր գործարաններից մեկը, որ նախկինում օլիգարխ էինք ասում, հիմա գործարար, Սամվել Ալեքսանյանը, շատ մեծ հոգաբար հետ վերադարձրեց զավթված մանկապարտեզը, հա, այսպես եթե կարելի ասել։ Այդպիսի շատ մանկապարտեզներ կան, որ ինչ որ հարուստներ տարել են իրանց համար, ու մեր երեխաները, ես շատ լավ հիշում եմ, իմ երեխայի համար տեղ չկար, ասում են մի տարի հետո կդիմեք, ու պարզում է, որ այս մանկապարտեզները մեր բիզնեսմենների անձնական օգտագործման համար են։ Ամենացավոտ թեմային անդրադարձակ, ես կուզեմ սենց համալիր կերպով ասեմ, այդ որ հիշում եք առաջի հարցը ասեցիք, պատկերացնու՞մ եք այս դժվարությունը, ասի չէի պատկերացնում չափը, մասշտաբները, մանկապարտեզները վաճառվել են կոպեկներով ինչ որ մարդկանց, չգիտեմ ինչի համար, կան անգամ որ վաճառված են, միջի մեջը բան էլ չեն արել, ուղղակի այժան տարած կա եղբայր, առնենք տենանք, հետո մի բան կանենք, էլի մեկը փողը չգիտենք ինչ անենք, ուր ծախսենք, մեկը կներեք օդից այդ գումարները գալիս են, բա ի՞նչ անեն, այդ մանկապարտեզը կտա կոպեկներով, ախր գոնե կներեք էլի, ասու գոնե իր գույքի արժեքով վաճառված լինենք, ասենք դե հիմա գույք ուներ համայնքը, այդ գույքը վաճառել է, այդ գումարով է սա արել, բայց կոպեկներով, այսինքն գրեթե նվեր, եւ կոնկրետ պարոն Ալեքսանյանի դեպքը այնպես է, որ մենք ասեցինք, եթե էս պարոն Ալեքսանյանի դեպքը այն է, որ մենք քեսից եկել ենք եւ իրավական ունենք այդ հիմքերը, որ կարող ենք նաեւ ստոպ տալ process-ը, այդտեղ այսինքն դեր գրանցված չէր այս ամեն ինչը, եւ մենք պայման դրեցինք, ասենք եթե 200 երեխա
մեր համայնքից անվճար դուք կսպասարկեք, իսկ մենք այդքան էր պատկերացնում, որ պետք է տարողունակությունը լիներ, խնդրեմ, համեցեք, եթե ոչ, ապա մենք ետ ենք վերցնում եւ ինքներս ենք աշխատացնելու այս մանկապարտեզը։ Եվ իրոք առանց ոչ մի խոչընդոտների պարոն Ալեքսյանը ասաց, այդ դեպքում մենք հետ ենք վերադարձում, որովհետեւ այդ պայմաններին համաձայն չենք, ասինք շատ լավ։ Եվ այստեղ շատ արագ այդ հարցը լուծվեց, բայց հարցը արագ լուծվեց նաեւ նրա համար, որ մենք մեր իրավական մասը ուժեղ էր, բայց այն մնացած մանկապարտեզներում դա արդեն սեփականության իրավունք ունեն։ Այսինքն թղթով ամեն ինչ նորմալ է։ Թղթով։ Եվ ես սենց անցում անեմ հողատարածքներին, որի մասին ես ասում եմ, գալիս են մարդիկ, ովքեր բերում են պրոյեկտ, շենքի, բազմաֆունկցիոնալ շենքի պրոյեկտ, մեկը տեսնում ենք հողը որտեղ է, այգի է, այգում։ Այնըլ ինչ է, հիմա այգի, այս պայն այգի չէ, որովհետև չորացած է, ասում եք, բա աշխատում էին։ Բայց որ աշխատում էին, ոնց է 12 թվականին Google Maps-ը գոյություն ունի հիմա։ Հարգելիներ, այս արդեն 19-րդ դարը չի, ոչ 20-րդ դարի 80-ականներն են։ Սա 21-րդ դարն է։ Մենք Google Maps-ով նայում ենք, տեսնում ենք 12 թվականին այդ կանաչ է լրիվ, հատուկ չեն ջրել, որպեսզի չորանա, հետո կան։ Իսկ հիմա չոր է։ Բայց ոնց են աշխատել։ Լավ աշխատել են, ընտիր են աշխատել։ Ու ասում են, դե չոր է, Ժողովուրդ ջան, բայց մենք նայում ենք։ Տեսնում ենք, որ ասում ենք, չէ, սա գրեթե անտառ է այստեղ։ Բայց ինքս իմ սեփականությունն է հեսա թուղթը։ Հա, այդ դեպքում ինչ եք անելու։ Ասեմ ինչ եմ անում, չեմ թույլ տալի։ Ուղղակի թույլ չեմ տալի։ Եվ ինձ չի հետաքրքրում ինչ կլինի։ Կգնա դատարան, ինձ կդատեն, կբռնեն հետո դրա համար։ Ինձ չի հետաքրքրում, ես թույլ չեմ տալու, որ կանաչ տարածքում լինի շենք։ Եվ ես թույլ չեմ տալիս։ Ինչ ուզում են թող անեն։ Դե Մաշտոցի պուրակում էլ էին ուզում շենք սարքեն եւ Մաշտոցի պուրակը հիմա հայտնի է նաեւ դրանով։ Այո։ Այդ մի հաջողված օրինակ է։ Բայց ցավոք սրտի, դա էլ ասեմ, կան արդեն շին թույլտվությունով։ Էլի կանաչ տարածքում, հենց հիմա Աչափնյակ վարչական շրջանում Արզումարյան փողոցի վրա խայտառակությունը տեղի ունենում։ Դուք պատկերացնու՞մ եք քաղաքապետը, ոստիկանությունը, ավականին, պատգամավորները ոչ մի բան չեն կարող անել։ Ինչու? Որովհետև մենք պայման ենք դրել։ Մենք ասել ենք, հարգելի ժողովուրդ ջան, այսուհետ խաղի կանոնները այսպիսին են։ Իրար հետ խոսում ենք օրենքով։ Այդ մարդն ասում է օրենքով ենք խոսում, եղբայր։ Հեսա թուղթը իմնա։ Ինչ ես ուզում։ Իմնա, շին թուլտվությունն եմ։ Իմնա հələ մի կողմ, այն որ հիմա գալի ասում է իմնա, շին թուլտվություն չունի, ես չեմ տալիս շին թուլտվություն։ Ասում եմ, դու օրենքը ինչ ուզում ես գնա արա։ Իսկ ես մաշին թուլտվությունն եմ ունեմ, ի՞նչ եք ուզում։ Ոստիկանությունը եկել եք, ի՞նչ եք ինձ անելու։ Բռնեք, ծալեք, տանեք, թուղթ ունեմ։ Եվ ստեղ մենք կանգնում ենք լուրջ խնդրի առաջ։ Ժողովուրդ ասում է, բայց մի բան չեք կարող անել։ Դա ասում ենք, ժողովուրդ, եթե մենք հիմա անենք, կստացվի օրենքը խախտեցինք։ Ահա, սեփականությունից զրկում եք մարդկանց։ Այո։ Դրա համար նորից եմ ասում, այս պահին, եթե շատ շին թուլտվությունը չունի, ապրեզեն չունի, ես ուղակի չեմ տալի եւ ասել եմ իմ օրոք, դա չի լինելու։ Մի մտածեք դրա մասին։ Ինչ ուզում եք արեք։ Մարդիկ կան շատ խելացի են գտնում, ասում են, ընդունում ենք, մեզ փոխանակում կոնե տվեք։ Եկեք այսքան տարածքը ուրիշտեղ։ Ուրիշտեղ տվեք, մենք աշխատում ենք իրենց հետ, տալիս ենք ուրիշտեղ եւ այլն։ Այսինքն մասշտաբները աճուրդի են հանել, քաղաքապետարանը աճուրդի է հանել կանաչ տարածքներ։ Այդ մարդիկ գնել են ու գնել են, ոչ մի պատահական մարդ չկա, ոչ ոք աճուրդներին մոտիկ չէր կարողանում գալ, միշտ գալիս են երկու հոգեին մասնակցում, երկուսն էլ իրենց մարդն են լինում եւ հողը վաճառվում էր կադաստրային գնով, որը կոպեկներ է, չգիտեմ 10 անգամ, 20 անգամ, 30 անգամ ավելի էժան էր, 50 անգամ նայած դեպքեր ավելի էժան էր, քան իրական շուկայական գինը։ Իրենք գնում էին ու գցում էին մի կողմ, չեն էլ անում, տարիներ անց նոր են եկել շին թույլտվություն ստանալու։ Ես բնականաբար չեն տալիս իրենց։ Այդ կռիվները այնտեղ ամեն օր իմ օրը սկսվում է կռվից, ասում եմ, Դավից, կռիվ, Դավի։ Ամեն օր մեկ է, ես եկավ, չէ, դատարան, մյուսը, այնպես որ այդ որ ասում են աշխատել են, այսենց աշխատել են, այսենց։ Հիմա այս վիճակում է։ Ես այսօր հողի աճուրները մաքսիմալ թափանցիկա երևի տեսած կնենք, լիստեմով դնում ենք։ Facebook-ում հատուկ գումար ենք վճարում, որ սպոնսորդով գնա ամբողջը, որ բոլորը տեսնեն, բաց է, բոլորը շատ լավ գիտեն, որ գալիս են, մասնակցում են, իրոք ով ամենաշատը տվեց գումար, նա էլ ստանում է այդ հողատարածքը։ Ու սկզբնական գումարը ոչ թե կադաստրայինն է, որը թույլ է տալիս օրենքը, այլ ես միանգամից ասել եմ, գնահատեք շուկայականը եւ քաղաքը վաճառելու է այսուհետ իր հողերը միայն շուկայական գնով։ Այսինքն թանկացրել եք։
50 անգամ, 20 անգամ նայած էլի, 2 անգամից սկսած մինչև, հա, 50 անգամ, եւ այն դեպքը հայտնի, որ նիստի ժամանակ ասեցի, քանաքերզեյթունում մի տարածք կար, որը գնել էին։ Եվ 1 տարի անց 220 անգամ ավել վաճառել էին։ Հասկանում եք ինչ է կատարվել։ Լավ աշխատում էին։ Լավ, մի քիչ շատ դժվար հարցեր տվեցի կամ դուք բան արեցիք, այսպես էմոցիոնալ պատասխանեցիք։ Ես էմոցիոնալ եմ պատասխանում, որովհետև ես անկեղծ ցավում եմ այս ամենի համար։ Ես կներեք, եթե այդ բանը չլինի, իմ մեկ-մեկ աչքերից սարցունք է գալիս, երբ որ բերում են այս ամենը, չէ՞, անկեղծ։ Ես հասկանում եմ, մեր երեխաների քաղաքը խարխլել են։ Մեր երեխի քաղաքը գողացել են իրանցից։ Ես մանկությունս հիշում եմ, եւ ընդհանուր այդ տարածքներում ես խաղացել եմ։ Ես եկել եմ Պապլոհոկում, լողացել եմ։ Հասկանում եք, անվճար։ Ես Ձորում լողացել եմ։ Ինչի է վերածված Ձորը մեր։ Հա դա էլ մի այլ թեմա է, մի այլ թեմա է դա, այո։ Հայտարարությունը, ես այդտեղ լողացել եմ, իսկ իմ երեխան այսօր չի լողանում։ Բա ո՞նց աչքիցս արցունք չգա։ Բա ես ստեղ եմ ապրում, ես իմ երեխան ստեղ է ապրում, ինքը ստեղ է մեծանում։ Բա ես ուզում եմ ինքը այդ հաճույքը աչքի, պարզ հաճույքները, որ ես ունեցել եմ, ինքն էլ ունենա, ոչ թե տանը նստի կները համբյուտերի դեմը սաղորը, որովհետև էլ տեղ չի մնացել խաղալու։ Ձեզ չի հետաքրքրում, չէ՞, որ դուք 80%-անոց քվե ունեիք, հիմա այդ տոկոսները շատ իջել են հասկանալի պատճառներով։ Թե չգիտեմ իջել են թե ոչ։ Նույնիսկ դուք գնանք ընտրության կտեսնենք իջել են։ Նույնիսկ դուք կասկածում եք։ Այո։ Երբ որ դուրս եք գալիս փողոց, ձեզ չեմ բողոքում։ Ես երբ որ դուրս եմ գալիս փողոց, երբ որ ընդհանրապես դուրս ես գալի Facebook-ից, որտեղ միլիոններ են ծախսվում նախորդ իշխանության կողմից ու շատ գրագետ, ես ասեմ, ես իմ օբյեկտիվ ու շատ գրագետ, շատ ճիշտ, շատ խելացի կերպով միլիոններ են ծախսվում, որպեսի արդյունք ունենան, որ դուք ես հարցը հիմա ինձ տաք, իսկ մենք միասին ես ձեզ կարաչակեմ գնանք փողոց եւ տեսնենք մարդկանց վերաբերմունքը եւ տեսնենք մարդկանց այսպես ասեմ, երանդը եւ ուժ տալը, որ ասում են ճիշտ եք անում, գազ տվեք, դրանց հանկարծ չլսեք, շատ ճիշտ եք ամեն ինչ անում, մենք ձեր հետ ենք։ Այո, եւ դա ես հոգինքս ինչ չեմ խափելու։ Ես ասեմ ավելին, ես տեղ անելիք ու չունեմ ոչ մի բան բացի նրանից, որ օգտակար լինեմ քաղաքին։ Դա շատ կարևոր է։ Եթե ես զգամ, որ ես պետք չեմ այստեղ, 1 րոպե կտեվի, 1 րոպե։ Եվ վերջում, ես երբ որ հեռուստացույց եմ դիտում, քիչ եմ դիտում, ժամանակ չեմ ունենում, այսպես ալիքների վրա գնում եմ, դեռևս ձեր ձեր գովազդները կա, դուք ինչ որտեղ, որ դուք դա տեսնում եք, ինչ եք մտածում, ո՞նց եք նայում, նորմալ թե ոչ այնքան է։ Նախ ես դա չեմ տեսնում։ Հնարավոր է նաև հատուկ են անում դա, ձեզ ինչ որտեղ, չասեմ վարկաբեկել, որովհետև այն դերը, որ դուք խաղում էիք, այն համով դերը, կարքին դերը, որ դուք խաղում էիք, հիմա քաղաքապետ պաշտոնի հետ այնքան էլ այսպես չի քայլում, հա։ Կարող է հատուկ են անում, որպիսի ցույց տան, ասեն, տեսեք, դերասան Հայկոն էր, հիմա քաղաքապետ է ու ոչինչ չի անում։ Հիմա ես ձեզ ասեմ, շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Եվ իրականում սա կարիք ունի շատ ավելի խոր ուսումնասիրության։ Եվ նախ ասեմ, ես մի անգամ անդրադարձել եմ դրան, որ ես իսկապես ուրախ եմ եւ երջանիկի, որ կարողացել եմ մեր ժողովրդին ուրախություն պարգևեմ։ Ես հիմա էլ եմ ուրախ, որ այս պայն ես արդեն այստեղ ուրիշ գործով եմ զբաղված, բայց դա շարունակում է, այդ պրոցեսը շարունակվում է եւ ես ուրախություն եմ պարգևում։ Եվ շատ հարցակա, ես ասեցի, նայեք, քիչ առաջ ասեցի, լավ գրագետ են, չէ՞, անում աշխատանքը։ Այստեղ ես 50-50 կասկածներ ունեմ եւ միգուցե 60-40%-ը, որովհետեւ ինձ թվում է, եթե անգամ դա չլիներ, միգուցե իմ կողմից անգամ պետք է ասվեր, որ գիտեք ինչ կա բանը, այս դրեք, որովհետև դա դրական էմոցիա է տալիս մարդուն։ Այսինքն ավտոմատ կերպով այն մարդուն դու սկսում ես լավ վերաբերվել, որ քեզ ծիծաղեցնում է, որ քեզ հաճույք է պատճառում, դու ված չես էլ կարող վերաբերվել։ Այսինքն այստեղ շատ հարցական է, այդ որ ցույց են տալիս այդքան, հա, այդ լավ է թե վատ իմ համար, եւ իրանց այդ նպատակները իրանք հասնում են թե չեն հասնում։ Աստիս ստեղ իրանք սխալվել են։ Աստիս ստեղ իրանք սխալվել են։ Ստեղ իրանք իօկուտ ինձ են աշխատում եւ իօկուտ մեր ժողովրդի, որովհետեւ եթե ժողովուրդը ուրախ է, ես ուրախ եմ։ Դուք մի օր կվերադառնաք ձեր նախկին գործին։ Ես քաղաքը անվերջ չի, ես քաղաքը բան, ես աշխատանքը, սա ընտրությունները 5 տարով են։ Եվ այդ ամեն ինչը ես փորձելու եմ, ամեն ինչ անեմ, ինչ հնարավոր է այս 5 տարվա մեջ։
եւ գնամ եւ անցնեմ իմ աշխատանքին։ Իմ աշխատանքով կներեք, ես շատ անգամ ավելի մեծ գումարներ եմ աշխատում։ Չեմ էլ կասկածում, չեմ էլ կասկածում եւ շատ հանգիստ անհոգ կյանքով եք ապրել, կասկած չունեմ։ Շատ հանգիստ, անհոգ, առանց ինչ-որ խնդիրների եւ պահանջատերը ես էի միշտ, հա, ոչ թե հակառակը, հա, որ պետքյան եմ, բայց այստեղ նաեւ ուզում եմ ասել, շատ կարեւոր մի բան մեր հայրենակիցներին, մեր Երևանի քաղաքի մեր բնակիչներին, իմ հարազատ մարդկանց, որովհետեւ չի կարելի ապրել մի քաղաքում ու իրոք չհամարել հարազատ այդ նույն մարդկանց, որովհետեւ նորից եմ ասում, մենք մի ընտանիք ենք, ես այդպես եմ համարում, մեր երեխաները մեր երեխաներն են եւ մենք ընդհանուր գաղափար պետք է ունենանք, եթե ուզում ենք հասնենք ինչ-որ նպատակի։ Մենք պետք է պարտադիր պահանջենք իշխանություններից, դա այո այդպես է, բայց նաեւ պետք է հասկանալ, որ պետությունը կառուցվում է ոչ միայն պահանջներից, ոչ միայն իրավունքներից, այլ նաև պարտականություններից։ Այսինքն ամեն մեկս նաև ունենք պարտականություն։ Այսինքն չկեղտոտել նաև քաղաքը օրինակ։ Ամեն ինչ, չկեղտոտել, զիջել, եթե մեկը ուզում է գից փոխել, զիջել, որ ինքը գնա հասնի տեղ։ Եթե մեկը մի բան է ուզում անել, օգնել իրեն, չկեղտոտել, չգիտեմ, մի բան, եթե կարող ես ինքդ անել, չթողնել ուրիշի վրա, այս պոզիցիան, հələ դե արեք տենամ, ի՞նչ եք անում։ Ոչ մի բան չենք կարող անենք։ Եթե մենք միասին չենք անելու, ո՞ ինչ ուզում ենք անենք։ Անհնար է։ Կներեք, եթե այս տարածքը, ձեր տարածքը մեկ հոգի մաքրի, թե 10, երբ է դա հնարավոր։ Թե ձեր հավաքարը որ առավոտը գա մաքրի, դուք ամբողջ օրը սենց աղտոտեք։ Է հավաքարը ուզում է օրը 10 անգամ գա մաքրի։ Սրա մասին է խոսքը, բայց սրանք անդրադառնանք խնդիրները լուծելուց հետո։ Ես աղբանության խնդիրը, որ արդեն շուտ է լինելու, ես ամեն օր զբաղվում եմ դրանով, իսկապես շատ կարևոր է դա, եւ լուծումը տալու եմ, այդ ժամանակ ես հիմա չեմ էլ դիմում մեր քաղաքացիներին, անկեղծ նկատել եք, չեմ ասում ժողովուրդ ջան, մի կեղտոտեք, ես մի արեք, որովհետեւ կասեմ, դե դուք էլ աղբանությունը կազմակերպեք, ես աղբանությունը կկազմակերպեմ, եւ այդ ժամանակ իսկապես իմ հարազատ երևանցիներին խնդրելու եմ, աղաչելու եմ, գնալու եմ ամեն մեկին համբուրեմ, ամեն մեկի հետ խոսամ, ասեմ ցավները տանեմ, եկեք մեր քաղաքը մաքուր պահենք բոլորս միասին։ Շնորհակալ եմ Հայկ Մարությանին, հիշեցնեմ, որ CivilNet-ի տարարում զրուցում է Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի հետ, շարունակեք հետևել CivilNet-ին։